Բարի երեկո, 168 TV-ի եթերում ռևյուի հերթական թողարկումն է։ 3 հապճեպ կարգով Երևան ժամանեց Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն եւ այս այցի ընթացքում կրկին կարելի ասել հապճեպ կարգով, այսպես ժողովրդական լեզվով ասած, ոտքի վրա 3 առանցքային փաստաթուղթ ստորագրվեց։ Դրանք էին Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև թրիփի մասին շրջանակային համաձայնագիրը, Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև համապարփակ ռազմավարական գործընկերության կանոնադրությունը եւ կարևորագույն հանքանյութերի եւ հազվագյուտ հանածոների արդյունահանման ու մատակարարման մասին հուշագիրը, ինչ կապ ուներ այս այցը եւ ինչ կապ ունի ընդհանրապես այս այցը առաջիկայում Հայաստանում կայանալիք ընտրությունների եւ նախընտրական քարոզարշավի ընթացքի հետ։ Այս եւ այլ թեմաների շուրջ տաղավարում կզրուցենք Ոսկանապատ վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիք Շահնազարյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ինչ եք կարծում, արդյոք կապ ուներ պետքարտուղարի Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցը ընտրությունների եւ ուզում եմ շեշտել Նիկոլ Փաշինյանի նախընտրական քարոզարշավի ընթացքի հետ, ինչ եք կարծում։ Կարծում եմ, որ ընտրությունների հետ այնուամենայնիվ կապ ունի։ Ես սպասում էի, որ Մարկո Ռուբիոյի այցը, այսպես անսպասելի ձևակերպված այցը ինքը նաև կվերածվի ինչ-որ քարոզչական մի պրոցեսի, այսինքն իշխանությունները կփորձեն դրա մաքսիմալ թե խոստումներ կորզել ամերիկյան կողմից, թե ինչ-որ գովասանքներ եւ այլն, որոնք այստեղ կապիտալիզացնեին, բայց տեսանք, որ պետքարտուղարությունը այդքան տրամադրված չէր նման խնդիրներ լուծելու, եկան շատ արագ ընդամենը 1 ժամ տևեց այդ հանդիպումը եւ գնացին։ Ոտքի վրա եւ այստեղ արդեն երկրորդ միտքն է գալիս, որ հնարավոր է Միացյալ այն հարցերը, որոնք ստորագրվեցին, դա իհարկե Միացյալ Նահանգների քաղաքականության համար շատ կարեւոր են տարածաշրջանային իրենց հետաքրքրությունները սպասարկելու տեսակետից։ Եվ այն, որ հապճեպ եկան եւ դա ստորագրեցին, ինձ մոտ արդեն տպավորություն ստեղծեց, որ կարող է ռիսկեր են տեսել, որ ընտրություններից հետո Փաշինյանի իշխանությունը կարող է այլևս չլինել եւ ուզում են, քանի դեռ կա այն մարդը, այն ուժը, ում հետ որ հնարավոր է այդ պայմանավորվածությունները թղթի տեսք տալ, արագ օգտագործեն այդ պահը թղթի տեսք տալու համար։ Հետո եթե կվերընտրվի Փաշինյանը, շատ լավ ամերիկացիների համար, եթե չի ընտրվի, այս թուղթը կունենան եւ Ամերիկան կարծում եմ արդեն այնտեղ հիմնական շեշտը կդնի պոտենցիալի ճնշում գործադրելու հնարավորությունների վրա, որ ստորագրված թղթերը արդեն կյանքի կոչեն։ Այսինքն սա իմ տեսակետից հնարավոր է եւ սխալվում եմ, բայց տպավորությունս այն է, որ ամեն դեպքում ռիսկ տեսել են ամերիկացիները, որ կարող է այդ գործընթացը կասեցվի ընտրություններից հետո, նախապես եւս մեկ քայլ են առաջարել, որպեսզի հաջորդ իշխանությունները ետ կանգնելու հնարավորություն չունենան կամ սահմանափակ լինի այդ հնարավորությունը։ Իսկ թե որտեղից են այդ սպառնալիքները, այսինքն ռիսկերը, որ ամերիկացիք տեսել են, կարծում եմ բոլորն են հիշում, բոլորովին վերջերս եղան սոցհարցումների տվյալներ ամերիկյան կողմի միջազգային հանրապետական ինստիտուտի տվյալները, որտեղ իհարկե շատ լավ ներկայացվեց Փաշինյանի դիրքը եւ իմ խորին համոզմամբ որ 99%-ով Փաշինյանն է, մնացածը 2-3%-ով չէ՞։ Բայց եթե հետազոտություն արել են, իրական պատկերը նրանք տեսել են եւ հնարավոր է որ այդ իրական պատկերի, այսինքն այդ կարմիր լույսը այդտեղ վառվել է եւ դրա համար կարիք եղավ որպեսզի Ռուբիոն այդքան շտապ հապճեպ չպլանավորված Հնդկաստանից վերադառնալուց այնպես մի պահ գա այստեղ իրենց համար ինչ որ կարևոր է վերցնեն նոր գնա։ Այլ հարց է որ իրական թվերը չեն հրապարակի, հա։ Բնականաբար, հա, սոցհարցումները ես շատ քիչ եմ տեսել սոցհարցումներ, որտեղ իրական թվերը հրապարակվեն։ Ցավոք սրտի դա էլ է դարձել քարոզչական գործիք, որտեղ ամեն քաղաքական ուժ փորձում է ներկայացնել այնպես այդ արդյունքները ճակերտալ ինչպես իրեն է ձեռնտու։ Միջազգային մակարդակում դա առավել քան ակնհայտ է, այսինքն նույն այդ հանրապետական ինստիտուտը որևէ ռիսկ իր երկրում չի կրում Հայաստանում չիրագործված կանխատեսումներ անելու համար։ Նրանք պատասխանատվություն են կրելու այն փակ զեկույցների համար, որոնք մատակարարում են եւ պետությանը եւ պատվիրատուներին, որտեղ պետք է իրական թվեր տեսնեն։ Իմ կարծիքով իրական թվերը ամերիկյան կողմը տեսել է, հասկացել է, որ շատ մեծ ռիսկ կա Փաշինյանի վերընտրվելու հարցի տեսակետից եւ հապճեպ այդ քայլերը ձեռնարկել են։
Շատ լավ, մենք իհարկե տեսնում ենք տարբեր ինստիտուտների եւ կենտրոնների հատկապես եւ ավելի հաճախ գելափի հարցումները, որ թվերին պետք է հավատանք եւ որոնք են իրական թվերը ձեր կարծիքով։ Ես նորից եմ ասում, ես առիթ ունեցել եմ մասնագիտության բերումով կամ տարբեր կուսակցությունների գործընկերների հետ քննարկելու փակ արված հարցումները, եւ այդ փակ արված հարցումները երբեք նույնական չեն եղել, ակնհայտ տարբերություններ կային հրապարակված պաշտոնական այլ ինստիտուտների կողմից հրապարակված հարցումներ։ Դրա համար իմ կարծիքով այս բանը պետք է ոչ թե կենտրոնանալ կանխատեսումներ անելու վրա, բայց հստակ մի կանխատեսում կա, շատ հստակ, որ 100%-ով կարող եմ ասել, որ ճիշտ կանխատեսում է։ Այն է, որ եթե եղավ մեծ մասնակցություն ընտրությունների, մասնակիցների թիվը մեծ եղավ, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տապալվելու է եւ ուղարկվելու է գրողի ծոցը։ Եթե չեղավ մեծ մասնակցություն, մարդիկ քիչ եկան ընտրություններին, ապա Փաշինյանը վերընտրվելու է, վերարտադրվելու է, ավելի ճիշտ բառը կլինի եւ շարունակելու է երկիրը այսպես հանձնել, ոնց որ անում է այս վերջի պահերին, օգտակար հանածոների եւ այլնի անհասկանալի պայմաններով, անհասկանալի ժամկետներով օտարպետությանը հանձնելը։ Հենց դա ես ուզում հարցնել, իհարկե այս փաստաթղթերից որն է ձեր կարծիքով առավել հատկանշական թրիփի մասին շրջանակային համաձայնագիրը ռազմավարական գործընկերության կանոնադրությունը, որը եթե ես ճիշտ եմ հիշում, նախորդ տարի մինչև Բայդենի վարչակազմի պաշտոնավարման ավարտը մեկ շաբաթ առաջ Միրզոյանը ստորագրեց նախորդ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Հիմա կրկին սա ստորագրվում է, եթե ես ճիշտ եմ հիշում, ժամանակին Ուկրաինայի հետ էր սա ստորագրվել եւ այս կարևորագույն հանքանյութերի եւ հազվագյուտ հանածոների արտահանման մատակարարման մասին հուշա։ Հիմա ինչի դիմաց են ամերիկացիները կեղեքելու, թալանելու, տանելու մեր հանքերը սրատակից հաջորդ կառավարությունները ո՞նց են դուրս գալու։ Ես չգիտեմ ո՞նց են դուրս գալու, ես գիտեմ մեկ բան, ուժեղ պետությունները, դա կյանքի օրենքն է այդպես։ Քեզ հայտարարում են ռազմավարական գործընկեր դաշնակից, ասում են դու միակն ես որ կա եւ սկսում են կեղեքել, թալանել եւ օգտագործել բոլոր հնարավոր ռեսուրսները։ Քո նման տղա չկա, հա, նման տղա չկա։ Հիմա այդ մի փաստաթուղթը տալիս են, ասում են մեր ռազմավարական համագործակցության կանոնադրությունն ենք ստորագրում, դու մեր ռազմավարական գործընկերն ես, դե վճարիր դրա համար քո հանածոներով, քո կոմունիկացիոն հնարավորություններով, քո աշխարհակաղակական իրավիճակը քո մասում փոխելու պոտենցիալով։ Իսկ դրա համար, ասինքն մեկը դեկլարատիվ թուղթ է, իսկ այն երկուսը շատ գործնական փաստաթղթեր են։ Հիմա ես մանրամասները դեռ չգիտեմ, կտեսնենք դեռ ի վերջո ինչ պայմաններով է, ինչ ժամկետներով են եւ այլն, բայց երբ որ նայում ես անցյալին, ասենք նույն թրիփը 100 տարով Ամերիկայի կառավարման տալը առանց հասկանալու միջազգային պայմանագրերի մեջ այդ երբ է 100 տարվա պայմանագիրն է ստորագրվել։ 5 տարվա կարելի էր 10 տարվա երկարաձգման հնարավորություններով, լավ 20 տարվա, բայց դուք ստորագրում եք մի թուղթ անկանխատեսելի ժամանակաշրջանի ժամանակահատվածի համար, անհաշվարկելի, անկանխատեսելի, դա նշանակում է, որ ամերիկացիք մաքսիմումն են փորձում փոկել եւ եթե իրենք այդ գծի մեջ են, ինչի պետք է ենթադրենք, որ հանածոներ տանելու կամ եւ այլնի հարցում իրենք մաքսիմալիստ չեն լինելու են։ Դա նրանց շահն է, վստահեցնում են Վաշինգտոնում ոչ մեկի աչքերը հայ ժողովրդի համար չի ցավում, ոչ մեկ այդպես չի մտածում էլի, որ թալանում ենք այս մարդկանց, այդպես է դիտարկում են որպես թալանելու սուբյեկտ, ինչպես նաև դիտարկում են ամբողջ աշխարհը, դա նորություն չէ, որ ասում եմ։ Հետևաբար դեռ կտեսնենք, բայց ինձ համար այստեղ կարևոր բանը ուղերձ այն է, որ Փաշինյանի տապալման ռիսկը արդեն դարձել է միջազգային հաշվարկների գործոն։ Այսինքն ամերիկացիք էլ այդքան վստահ չեն էլի, որ դե կընտրվեք, գային կստորագրեինք, հանգիստ առաջ կգնայինք, չէ, շտապում են։ Եվ այդ շտապողականությունը կարևոր մեսիջ է, որը մեր ժողովուրդը պետք է ընկալի եւ հատկապես մեր ընդդիմությունը լավ կլինի, որ ընկալի։ Որտեւ իսկապես կանգնած ենք լուրջ հաջողություն ունենալու պատմական շանսի առջև այս պահին։ Ես նայում եմ քարոզարշավը, նայում եմ հանրային տրամադրությունների փոփոխությունը, ակնհայտ է, որ ժողովուրդը մերժում է Նիկոլին, մերժում է։ Այսինքն նա չունի այդ ժողովրդի աջակցությունը։ Ժողովուրդը դեռ մինչև վերջ չի ընդունում նաև ընդդիմությանը, այդ խնդիրը կա,
բայց ես կարծում եմ, որ ճիշտ աշխատելու պարագայում դեռ ժամանակ կա, շատ չէ, բայց կա։ Այդ հարցը կլուծվի, այսինքն երբ որ եթե մարդիկ գան մասնակցելու ընտրության, Նիկոլի հարցերը լուծված են լինելու եւ ամերիկյան կողմը այդ ռիսկը տեսնում է, այդ ռիսկը վստահ նաեւ եվրոպական կողմն է տեսնում, բոլորն են տեսնում դա, հիմա բոլորը սպասում են, դա մենք ուղղակի պետք է հասկանանք, որ մոտենք հաջողությանը, դա կարեւոր է այդ հասկանալու պահը, որովհետեւ եթե հանկարծ մտածենք, որ չէ, դե վերջ կորած է ամեն ինչ, հաստատ իրենք կօգտվեն այդ դրամատրություններից եւ իրենց գործը կանեն իշխանությունները։ Մինչդեռ հակառակ վիճակն է, իրենց մոտ է հիմա խոճապ։ Ինչ պետք է անի ձեր կարծիքով ընդդիմությունը, այսպես առավելությունը ամրագրելու եւ ավելացնելու համար։ Գիտեք, անկեղծ ասած, ես մինչ քարոզարշավի մեկնարկը, նույնիսկ քարոզարշավի սկզբում շատ լուրջ մտահոգություններ ունեի։ Ընդդիմության ոչ հասցեական աշխատանքի հետ կապված, այսինքն շատ դահլիճային էր ընդդիմությունը, շատ քննարկում հոդվածներ, ստատուսներ եւ այլն, գետնի վրա ռեալ աշխատանք չէի տեսնում։ Բայց հանուն արդարության պետք է ասեմ, որ վերջի շրջանում դա շատ փոխվել է։ Շատ լավ աշխատում են գետնի վրա եւ Հայաստան դաշինքը, եւ ուժեղ Հայաստան կուսակցությունը, եւ Գագիկ Ծառուկյանը։ Ոնե այդ երեքը շատ լավ են աշխատում գետնի վրա։ Դա պետք է դա մաքսիմալ ջանքերի հիմա ներդնել, հնարավորինս մեծ քանակությամբ բնակչության հասնելու համար եւ ճիշտ ներկայացնելու իրավիճակները։ Երկրորդ կարևոր խնդիրը, որ վերջի շրջանում լուծվել է, ընդդիմության բացարձակ մեծամասնությունը այդ փոխհրաձգություններ եւ այլն դադարեցրել է։ Այո, լինում են մեկ-մեկ ռեպլիկներ կան, ինչ որ տեղեր, օրինակ երեք էլի տեսա, որ այսպես ասած փորձում են ժողովրդի լեզվով ասած շախի գցել, որ մի առաջնորդը մյուսի մասին ինչ որ լավ բան չասի կամ ոչ քաղաքակիրթ բաներով հանդես գա, բայց կարծես թե գլոբալ առումով այս հարցն էլ է հաղթարվում։ Եվ երրորդը, որ շատ հարցեր կան իսկապես կուտակված ընդդիմադիր տարբեր ուժերի հանդեպ, բայց տեսնում եմ, որ մարդիկ որոշել են այդ հարցերը պահել ընտրություններից հետո տալուն։ Սա էլ դրական կողմ է, այսինքն այս բանը պետք է բոլոր ռեսուրսները կենտրոնացնել, որպեսզի 3 կամ 4 ընդդիմադիր ուժեր անպայման անցնեն ՇՄ եւ այնտեղ միասին կարողանան մեծամասնություն կազմել հեռացնելու համար Փաշինյանին։ Սա այս կոչով պետք է անընդհատ հնչի եւ ամենտեղ հնչի եւ նրանց համար, ովքեր մասնակցում են ընտրություններին որպես ընտրական process-ի մաս, հա, այսինքն տեխնացուներ են եւ այլ եւ նրանց համար, ինչպես օրինակ եսա, որ կոնկրետ ընտրական գործընթացն չէ, բայց ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ գնան ընտրատեղ համաս եւ բ քվեարկեն ընդդիմադիր ուժերից մեկի օգտին։ Ինչպես գիտեք, տարբեր հրապարակումներ են լինում, հատկապես Ռուսաստանից, բայց այսպես Ռուսաստանի արևմտյան լիբերալ թևից, մասնավորապես լրատվամիջոցներ կան, որով հենց Ռուսաստանում ինուագենտ օտարերկրագործակալ են ճանաչված, այսպես լրատվամիջոցներ, հետաքննական ինչ-որ կայքեր, այն մասին, ընդդիմության մասին է խոսքը գնում, որ ընդդիմությունը այսպես դավադրության տեսություններով պատրաստում է Փաշինյանի իշխանության տապալման ծրագիր եւ այդ Կովկասյան քրոնիկայի հրապարակում այս վերջերս եւ հայկական լրատվամիջոցները գրեցին, որ որևէ ապացույց չկա, որը հեղում է անում Ռուսաստանի հատուկ ծառայությունների մի աշխատակցի հեռախոսից հանված փաստաթղթերի, կարող են արդյոք որևէ չափով սրանք արժանահավատինել, թե սա կրկին այդ մոլդովական սցենարի կրկնությունն է եւ հետեւաբար այսինքն ինչ ֆորս մաժորներ կարելի է սպասել։ Դուք ինքնայդ ասացիք մոլդովական սցենար։ Ես այդ նույն գործիքակազմը, որ տարբեր ուժերի կամ լրատվամիջոցների հրճակեն այս կամ այն երկրի ագենտ եւ հետո փորձեն կամ դուրս բերել ընտրական պայքարից, ասենք քրեական գործ են հարուցում, կասեցնում են, ընտրությունից հետո ասում են, դե սխալվել ենք, չչափացուցվեց, բայց process-ին կոնկրետ վնաս տվեցին արդեն։ Եվ հօգուտ իշխանությունների եւ այդ մեխանիզմները մենք տեսել ենք եւ Մոլդովայում ենք տեսել դա եւ Ուկրաինայում ենք տեսել եւ Վրաստանում ենք տարիներ առաջ տեսել, Հայաստանում ենք տեսել նման փորձեր նախորդ ընտրական շրջաններում։ Հիմա այո, աղմուկ են բարձրացնում, բայց մի կարևոր բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել։ Տեսեք, այդ ձեր ասած Կովկասյան քրոնիկա եւ այլն, այս կայքերը որ կան, ըստ էության տեղեկատվական
դաշտում այդ աղմուկը 2-3 օր առաջ է բարձրացվել, չէ, հրապարակեցին եւ այլն։ Այս դες ասում եմ, որ անձամբ իմ անձնական մեյլին այդ տեղեկությունները փակ մեյլից Proton-ի, որը գիտեք, որ IT-ները եւ այլն սա թաքցնում է, Proton mail ծառայության նույն գրանցված մեյլից ինձ ուղարկել են մոտավորապես 2 թե 3 շաբաթ առաջ։ Ես ենթադրում եմ, որ այդ փաթեթ կոչվածը իրենք ուղարկել են տարբեր հանրային գործիչների, լրագրողների եւ այլն, որտեղ ես ստացել եմ։ Այն հույսով, որ ինչ որ մեկին դա կհետաքրքրի, ինքը կդառնա առաջին աղբյուրը, դա կբերի դաշտ կամ սոցիալական ցանցերի միջոցով կամ մեդիայով կդարձնի քննարկման թեմա, իրենք են մաքուր ձեռքերով կասեն, դե Հայաստանի դաշտում նման տեղեկություններ են տարածում, դե արի աղբյուրներ ճշտի որտեղից է։ Արտահոսքը այսքան այդպես են գործում։ Դե եթե դա չաշխատեց, սկսեցին Դանիել Յոհաննիսյանների նման իրենց արդեն նախապես պատրաստված ցանցերը գործարկել եւ դրանով սարքել տեղեկատվական դաշտ։ Մենք պետք է եւ ընդդիմությունը եւ հատկապես լրատվամիջոցները այս հարցում շատ զգույշ լինեն։ Այո, հերքումները պարտադիր են, նաեւ պետք է հասկանանք, որ լրատվական դաշտը ամեն դեպքում թիրախ է այս իշխանությունների համար։ Ես չեմ բացառում, որ նույն այս կեղծիչ գործերով մոտ ապագայում մենք տեսնենք հստակ գործողություններ լրատվամիջոցների նկատմամբ, որտեղ դե այդ դաշտում էլ է Նիկոլը պարտվում։ Ինքը իրենք ինչ են անում, տեսեք, պայմանական Գյումրի, հա, Գագիկ Ծառուկյանը գնաց, շատ լավ ընդունելության արժանացավ եւ այլն, հասկացան ով է տեղում գետնի վրա աշխատում, Արտոն Գրիգորյանն է, հաջորդ օրը միանգամից քրեական գործ, ձերբակալություններ եւ այլն փորձում են չեզոքացնել։ Դե Վարդան Ղուկասյանին արդեն բանդարկել են։ Այո։ Հիմա այսպես բոլոր կետերով գնում են, ասեն գետնի վրա աշխատողներին քրեական գործեր են հարուցում, կալանավորում են եւ այլն։ ԲՀԿ-ն ուժեղացել էր Անդրանիկ Թևանյանի այդ Մայր Հայաստանի այդ քեսներ գցեցին, մարդուն ձերբակալեցին։ Մեդիայում էլ են պարտվում, լրատվամիջոցներում էլ են պարտվում։ Հիմա պետք է նայելու են տեսնեն ամենաուժեղ հարվածները որտեղից են գալիս։ 168-ից եկեք մի հատ քրեական գործ անենք 168-ի դեմ, կամ լրագրող ձերբակալենք կամ եւ սա իրական զգուշացում է, իրական վտանգ է։ Դրա համար երբ որ նման ապատեղեկատվություններ տարածվում են, պետք է շատ արագ կանխել, B ցույց տալ աղբյուրը այդ որտեղից եկավ այդ լուրերը, որպեսզի իրենց գործողությունները ապօրինի գործողությունները նույնիսկ էլի համանապակված լինեն, չկարողանան ասես բացահայտ ճնշումների գնալ։ Սա շատ կարևոր այսպես զուգահեռներ համատականներ կարելի անցկացնել նաև այն տեսագրության հետ, որտեղ սպառնալիքներ են հնչում, որը հենց Նիկոլ Փաշինյանը հրապարակեց, հետո իմացանք, որ եթե ես ճիշտ եմ հիշում, առաջին ալիքի դրսում YouTube-յան ալիքներից մեկում էր հրապարակվել, հետո պրոիշխանական մի տելեգրամյան ալիքում էր հրապարակվել, հետո Նիկոլ Փաշինյանը ինքը ցույց տվեց, այսինքն հետո հայտարարեց դիմակները, տեսեք, ինչ արեցին, իրենք դա գցեցին դաշտ, տեսան, որ չի գնում, չի տարածում լրատվականներում, Նիկոլը անձամբ սկսեց գովազդել, միացրեց, ասեց, տեսեք, ինձ սպառնում են։ Դրանից հետո լրատվականները բնականաբար դա սկսեցին տանել։ Այդ նյութերը ինքը նյուզմեյքերը նույն գործիքակազմն է, ինքը սկզբից ինչ որ փակ ալիքներով տալիս են տարբեր տեղեր, հուսալով որ ինքը իրան կտարածվի, այդ թվում ֆիքտիվով ընդորում։ Այո, չի ստացվում, սկսում են անձամբ անել, նույն այս լրատվամիջոցների այսպես ասած գործակալ լինելու մասին։ Ուղղասում եմ դες, ես այդ նամակը ստացել եմ 2 կամ 3 շաբաթ առաջ, շատ օրեր առաջ, քան միջև այդ աղմուկը բարձրանալն էր։ Չեմ տարածել, ոչինչ չեմ արել, նույնիսկ չեմ բացել հղումներ, այնտեղ նամակում գրված է, որ այսպեսի փաստաթղթեր ունեն, բամբ կարող եք ներբեռնել այս հղումից։ Բնականաբար ոչ էլ գնացել եմ այդ հղումը, որտեվ անվտանգության գործոնը կար։ Բայց դե հետո տեսա անցան օրեր, շաբաթներ, տեսա որ մեդիայում դա արդեն Դանիել Յոհաննիսյանը ասում է մենք ունենք տեղեկություններ եւ ցանկեր ինչ որ հրապարակ։ Այո։ Հիմա Ռուսաստանում օտարերկրյա գործակալ հայտարարված մի լրատվամի կայք, այսինքն կազմակերպություն խոսում է Հայաստանում օտարերկրյա գործակալների մասին։ Նիկոլ Փաշինյանն էլ հաջորդ օրը վեր է կենում եւ հայտարարում է միջազգային հեղինակավոր լրատվամիջոցը հրապարակել է, ճակատին խփել է, ասես միամիտ հարց եմ տալիս, այս պետության ղեկավարի հայտարարության հիմքերում
իրավական հիմքեր դատարանի որոշումներ չպետք է լինեն, թե օրինակ մի հատ կայք հրապարակում արած հերնի ասա տեսակ այս այո, հասկանում եմ, որ հարցը հռետորական է, եթե ինքը լիներ պետության ղեկավար, մեր պետությունը այս վիճակում չէր լինի։ Այն, որ ինքը պետության ղեկավար չէ, մենք դա տեսել ենք իր վարչապետ ընտրվելուց բառացիորեն օրեր անց։ Ավելին ասեմ, ընդդիմադիր է։ Ահա։ Չգիտեմ ինչ է, ինքը իր իշխանության տերն է, ուրիշ ոչ մի բանի տերը չէ։ Ինքը ամեն ինչ անում է, որպեսզի պահպանվի իշխանությունը։ Եթե դրա համար պետք է օգտակար հանածոներ վաճառել Ամերիկային տալ, ինքը դա շատ արագ կանի։ Եթե դրա համար պետք է, չգիտեմ, ռազմավարական դիրքեր հանձնել Ադրբեջանին, ինքը դա կանի։ Դուք դա այդտեղ պետության բան տեսնում եք, չնայած երեք Արարատ Միրզոյանը մի ժամ փորձում էր լղոզել, սվաղել իր, բայց երբ որ խոսում ես քո գերիների մասին, ասում ես Արարատ Միրզոյանը ծնգլահան է լինում գերիների մասին հարցից։ Ինչ կարելի անել, որ նա ծնգլահան չլինի եւ ավելի շատ զբաղվի գերիների հարցով, ինչ է կարծում։ Պետք է ամեն ինչ անել, որ ինքը գերիների հարցով երբեք չզբաղվի, ոչ էլ դա իր պարտականությունների մեջ լինի այսուհետև, գոնե թե հունիսի 7-ից հետո։ Այդ մարդկանց, որոնք ամբողջ ազգին են ծնգլահան արել բառեզբուն իմաստով, պետք է ուղարկել այնտեղ, որտեղ ես ճիշտ տեղն է։ Դա արդարադատությունը կորոշի, երբ որ արդարադատությունը նաև վերականգնվի Հայաստանում, բայց նրանք իրավունք չունեն զբաղվելու պետության հարցերով, թե իրենք պետությունը դիտարկում են որպես իշխանությունը պահելու ռեսուրս, պետությունի դիչումներ են անում եւ խնդիրներից էլ ծնգլահան եղած են, չեն ուզում դրանով զբաղվել։ Այս երևույթը ինձ կարծիքով եւ շատ կարեւոր է սան անդրադառնալ եւ շատ վտանգավոր է։ Միշտ էլ իհարկե իշխանության եւ պետության իհարկե մենք արտասովոր իրավիճակում ենք, այս գիծը միշտ կա, շատ հաճախ է տրորվում, բայց հատկապես հիմա իշխանությունը ամբողջությամբ կարելի ասել նույնականացնում է իրեն պետության հետ եւ այն միջազգային հարաբերությունները, որոնք հաստատվում են, ըստ էության զուտ, ասենք իշխանության համար են եւ մեծ հաշվով պետական շահերի հետ կապ չունեն կամ մեծամասամբ չունեն։ Ինչ կասեք այս հարցի վերաբերյալ։ Ես լուրջ ռիսկեր եւ սպառնալիքներ եմ տեսնում այստեղ։ Ինքս բազմաթիվ հարցեր ունենալով ռուսական կողմին կապված Արցախում տեղի ունեցած այս վերջի զարգացումների, պատերազմի, հետո այսպես կոչված խաղաղապահ իրենց առաքելության հետ եւ այլն։ Բայց ես տեսնում եմ, որ Ռուսաստանում սկսել են հասկանալ, որ եթե չկա դիվանագիտական համարժեք պատասխաններ, իրեն գնում են կոպիտ, այդպես դասական լեզվով ասած, տապորնի ճանապարհներով հարցերը լուծելուն։ Ռուսաստանը բառացիորեն վերջի 2-3 օրվա ընթացքում այդ տապորնի քաղաքականությունը միացրել է Ուկրաինայի դեմ։ Եվ վերջին զգուշացումներն է հղում Հայաստանին։ Դե Ստարաբելսկի այս դեպքը եղավ, Ստարաբելսկի դեպքից հետո Ռուսաստանը պարզապես սկսեց այդ արեշնիկները բանում, իմ կարծիքով դա արդեն բառեզբուն իմաստով ջարդելու միջոցով խնդիրը լուծելու մարտավարություն է, այսինքն ստրատեգիա, բան չկա, որտեղին հարված ենք, ինչով հարված ենք եւ այլն։ Այստեղ արդեն ջղայնացած է, ասենք ինքնատիրապետումը գործում, կարող է չափազանցած եմ ասում, բայց դրան է նման։ Ինքնատիրապետումը գործած պատասխաններ եւ ամեն աստծո որ մենք Ռուսաստանից լսում ենք, որ սիրելի հայեր, ինչ որ դուք անում եք, դա նույնն է, ինչ որ արել են ուկրաինացիները սկզբում։ Դուք նույն ճանապարհով եք գնում։ Ինչպես մեկ տվանեց Պուտինը մայիսին։ Պուտինը ասած, դրանից հետո եւ Լավրովն է ասում, եւ արտգործնախարարության խոսնակը Զախարովան, եւ այդ նախագահի խոսնակը, ինչ է դեղերով Պեսկովը եւ այլն, բոլորը Գալուզինը, չգիտեմ, վարչապետ եւ այլն, բոլորը դրա մասին անդադ խոսում են։ Երեք է կարդացի, որ պաշտոնական նամակ են հղել Հայաստանի էներգետիկայի տարածքային կառավարման նախարարությանը, որ Ռուսաստանը կարող է նախապես դադարեցնել գազի գնի եւ ադամանդների մշակման հետ կապված պայմաններ, այսինքն պայման փոխել առանց սպասելու թե Հայաստանը կգնա դեպի Եվրամիություն, թե չի գնա։ Այսինքն եթե մի կաթ է մնացել էլի բառեզբուն իմաստով, որ այդ տապորնի քաղաքականությունը սկսեն նաև այստեղ կիրառել։ Ման նորից եմ ասում, ես Ռուսաստանի ինքս ունեմ հարցեր, բայց եթե ես լինեի Հայաստանում ղեկավար կամ թեկուզ կարծիքս չոտե, ամեն ինչ կանեի, որ Ռուսաստանի հետ այդ կոնֆլիկտը չլիներ։ Հայաստանը դրա պոտենցիալը չունի։
չեմ ասում, որ Արեշնիկով հարվածներ ընդունելու պոտենցիալ չունենք։ Նույն այդ տնտեսական ճնշումներին դիմակայելու պոտենցիալ չունենք։ Չգիտեմ ինչն է հույսը այս մարդկանց, որ իրենց իշխանությունը պահելու համար, որ հետո Եվրոպայից ասեն դուք ժողովրդավար ընտրված իշխանություն եք եւ այն, այդ մի նախադասությունը լսելու համար այսքան բան ռիսկի տակ են դնում։ Դա անթույլատրելի է, էլի։ Նաև անթույլատրելի է ներքաղաքական process-ները դարձնել աշխարհաքաղաքական մրցակցության տեղ։ Իշխանությունն արեց, չէ, ինքը կանգնում է, չի ասում Սամվել Կարապետյանը վատ քաղաքական գործիչ է, օրինակ, ուզում է պատերազմ, ասում է, բանա, Ռուսաստանից ղրկել են։ Ինքն է սարքում դա որպես աշխարհաքաղաքական մրցակցության։ Հա, դա ասել է։ Եվրոպացիներին կանչում է, ասում է, եկեք մեր դեմ հիբրիդային պատերազմ Ռուսաստանից, բայց պարզ ասում է, պարզ է, հա։ Նա ասում է թամամ խոսքը էշին են ասում, պարզ է ինչի մասն է խոսքը։ Ինքն էլ որ չի ասում, մնացածն խոստովանում են հետևից։ Եվրոպացիներին կանչում ասում է, մեր դեմ հիբրիդային պատերազմ եկեք մեզ օգնեք։ Սարքել է ներքաղաքական, ընտրական process-ը աշխարհաքաղաքական մրցակցության տեղ։ Դե պարզ է, որ արձագանքներն համարժեք են լինելու։ Իդեպ ոչ միայն Ռուսաստանի կողմից, այլ նաև Արևմուտքի կողմից եւ Մարկո Ռուբիոյի երեկվա այցը դրա ապացույցներից մեկն էր։ Նա եկավ ասեց, ձեր ընտրություն բանը մեզ հետաքրքիր չի, մեզ Հայաստանում ռեսուրսն հետաքրքիր եւ Իրանի ու Ռուսաստանի համար կենսական տարածաշրջանում կոմունիկացիաների կառավարման հնարավորությունը։ Մերը մեզ տվեք, հետո այդտեղ ինչ կլինի։ Դա սա աղետ է դա, սա իրական աղետ է։ Ու արդեն չգիտես, որ մեկի պատասխան քայլը ավելի վտանգավոր կդառնա Հայաստանի համար։ Այսինքն գնալով ավելի խորանալու են հետևանքները։ Դա է։ Միակ հույսը, որ ասում է քիչ է մնացել այս տրաշավին, շուտ բրծնենք, տեսնենք ինչով ենք դուրս գալիս։ Հիմա ձեր կարծիքով ինչը հատկապես կատաղեցրեց, զայրացեց Մոսկվային, Զելենսկու այցը այստեղ նրա։ Այդ թվում, այո, այդ թվում շատերը ասում են, որ դժվար է, Զելենսկին ամենտեղից է հայում է, բայց չէ։ Մի բան է, երբ որ Զելենսկին գնում է Փարիզից, Լոնդոնից կամ չգիտեմ Բրյուսելից է ինչ-որ բաներ ասում։ Մի բան է, որ միտեղ, որը Ռուսաստանը համարում է իր համար կենսական շահերի գոտի։ Զելենսկին Բաքվից իրեն թույլ չտվեց Ռուսաստանի հանդեպ նման հայտարարություններով հանդես գալ։ Այսինքն Ալիևը կարող էր որոշակիորեն սահմանափակել։ Բայց միայն Զելենսկին չի, նույն է թրիփը, որը խոսում է, այսինքն հա, Ալիևը կարող է, այո։ Զելենսկին կապել է։ Նայեք, Զելենսկին, որ գնում է Ադրբեջան, ինքը գիտի, որ այդ երկրում կա ղեկավար, որին պետք է հարգել։ Իր տան, դուք չեք գնում, չէ՞, դեր հարևանի տուն, այն մյուս հարևանի մասին, ընդդրանից իրենց հարևանի պատշգամբից այն մյուս հարևանին բաներ ասում, ախպե գնա քո պատշգամբից ասա հարցեր ունես։ Ալիևը այդքան կա, բանով ասած, տղայական իրավ, որ Զելենսկին իրեն թույլ չի տվել Ալիևի պատուհանից Ռուսաստանի հանդեպ նման բաներ անի։ Իսկ Փաշինյանը այդքան չկա, ով գալիս է, ինչ ուզում անում է։ Որտեվ գիտեն էլ ում մոտ են գալիս։ Եվ դա կարևոր է, այո։ Ու ավելին ասեմ, ես ձեզ վստահ կարող եմ ասել, Ադրբեջանի քաղաքականությունը էության մեջ բնույթով շատ ավելի հակառուսական է, քան Փաշինյանի։ Դեռ մեծ հաշվով Փաշինյանը ճվճվում է, խոսում է, բայց շատ ինչ-որ լուրջ բաներ չի անում։ Բայց այդ նյարդը, որ ձեռ է տալիս Ռուսաստանի բաց նյարդը, դրան են իրենք արձագանքում, ոչ թե իրական տրված վնասների։ Դրա համար Ադրբեջանի հանդեպ իրենք էլ են տակից աշխատում, չգիտեմ, մարդ կձերբակալեն, բայց չեն դարձնում դա այսպես նյարդային հարց, սովորական ռուսների ասած ռուտինное занятие, էլի, ռուտինան է իրանց սովորական։ Իսկ Հայաստանի դեպքում, հա, պետք Հայաստանը ամեն ինչ անում է, այսինքն Հայաստան չի, Նիկոլ Փաշինյանը, որպեսզի ցուցադրական գործողություններ իրականացվի Հայաստանի դեմ, որ աշխարհը տեսնի, կամ հետ խորհրդային տարածաշրջանը տեսնի, թե ինչ է լինում, երբ որ դու Ռուսաստանի դեմ նման բաներ ես անում։ Հիմա երբ Ռուսաստանի հետ այս հարաբերությունների երկկողմ սրացման պայմաններում, չնայած Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, հա, այդպես դիվանագիտական բնույթի Պուտինի հետ
ջերմ հարաբերություններ ունի եւ այլն, բայց տեսնում ենք, որ Ռուսաստանը արդեն տնտեսական պատժամիջոցներ է կիրառում Հայաստանի դեմ եւ ռետորական մակարդակում սուր հայտարարություններ անում։ Երբ այս պայմաններում Միացյալ Նահանգների պետքարտուղարը գալիս է Երևան եւ հայտարարում է ուրախ ենք մեր աջակցությունը հայտնել Հայաստանի դեպի ավելի անկախ ապագայի տեսլականին, սա արդյոք չի նշանակում, որ սա այս հիմնական մեսիջներ Երևանին, որ շարունակեք այսպես նույն ոգով։ Դե հա, Ամերիկային դա է պետք, ինք երբեք չեն թաքցրել։ Ամերիկային դա է պետք, որ Հայաստանը ամեն ինչ անի, որպեսզի Հարավային Կովկասը ավելի արևմուտքի ազդեցության տակ լինի, քան Ռուսաստանի։ Այո, դա կա, բայց նորից եմ ասում, Ռուսաստանը ու Ամերիկան իրար հետ կպայմանավորվեն։ Բայց արանքում մնաց հավալին դա է։ Հա, ավելին ասեմ, Փաշինյանի հարցն էլ մի ձև կլուծվի, ինչ որ միտեղ ապաստան կտան։ Նարի վերենգի ստեղ ապրես քո գործը արել ես արդեն, բայց մենք ունենք պետություն, ժողովուրդ եւ արտաքին լուրջ սպառնալիքներ։ Իմ սա բանը ահազանգը դրա մասին է։ Ու եթե Փաշինյանը ինքը ամեն ինչ տանում է դեպի այդտեղ, գոնե մնացած հատվածը քաղաքական դաշտի պետք է ամեն ինչ անում, սա չդառնա քաղաքական ընտրության հարց։ Իսկ ընտրությունը հունիսի 7-ին Մոսկվայի ու Վաշինգտոնի միջև չի։ Ընտրությունը հունիսի 7-ին Նիկոլի դավաճան իշխանության եւ ոչ դավաճան իշխանությունների միջև է։ Չթողնենք էլի, որ օրակարգ փոխեն, այլ կերպ մատուցեն։ Որտեղ բացի նրանից, որ դա արտաքին սպառնալիքներ է բերում, Հայաստանի ներսում էլ մոլորություն է առաջացնում։ Թեև ես կարող եմ լինեմ շատ հակառուսական տրամադրություններ ունեցող մարդ, եւ ես շատ դժգոհություններ ունեմ արդեն 7 անգամ եմ ասում, եւ հարցադրումներ, բայց հանգիստ գնամ քվեարկեմ Հայաստան դաշինքի օգտին կամ ուժեղ Հայաստանի օգտին։ Ու չմտածեմ, որ երբ որ ես քվեարկում եմ օրինակ այս երկու ուժերի օգտին, ես քվեարկում եմ Պուտինի օգտին, չէ, չկա տես բան։ Ես քվեարկում եմ, որպեսզի Հայաստանում չլինի դավաճան իշխանություն։ Լինի իշխանություն, որը պետություն գիտի եւ ժողովրդին հարգել գիտի։ Այդքան բան։ Իսկ իրենք երբ որ այդ բանը փոխում են հասկացողությունը, որ էլի դրա համար են անում, որ հակառուսական տրամադրություն ունեցողը չգնա երբեք չքվեարկի այդ անդիմադիր ուժերի օգտին։ Այդ հակառուսականությունը հիմնականում դրա համար է։ Այո, հակառուսականությունը շատ է Հայաստանում եւ անհիմն չի, որ շատ է։ Շատ հիմքեր կան։ Բայց իրենք դա անելով խթանել է դրան։ Հա, հիմա էլ է խթանում։ Հիմա երբ որ պատժամիջոցների ում դեմ եք պատժամիջոցների, Նիկոլի թե ժողովրդի, լավ։ Թե ծամանը փակեցիք, գազը թանկացրեցիք, ով է դրանից տուժելու։ Ժողովուրդը, որ ասում եք եղբայրական պատմական բան, թե եւ ի վերջո այդ ատելությունը ում դեմ է գեներացվելու, որ ասում են շատ եմ լսել էլի եւ մամուլում կա եւ սոցիալական ցանցերում այս ռուսները սոված բունտ կանեն, ժողովուրդը կկատարի, կգնա Նիկոլին բանկան։ Չի լինելու տենց։ Եթե խնդրեմը գալիս է Ռուսաստանից, նեգատիվ տրամադրություններն է ձևավորվելու են Ռուսաստանի հանդեպ, ոչ թե Նիկոլի հանդեպ։ Նիկոլն էլ նստել է ուրախ ծապտա Զանգի Ռուբիոին, ասի տեսար, ինչ արեցի, հիմա մեր ժողովուրդը ատում է Ռուսաստանին։ Իսկ մանկամտություն չէ ձեր կարծիքով, իհարկե դուք ստեյության պատասխանեցիք այդ հարցին, բայց այսպես հավասարը հավասարի առճակատման գնալ միջուկային գերտերություն հանդիսացող տնտեսական, աշխարհագրական, քաղաքական, անհամեմատ հսկայական կշիռ ունեցող իհարկե մենք հին ենք, մենք անկախ պետություն ենք, մենք հին քաղաքակրթություն ենք, մենք հպարտ ենք, բայց իհարկե մենք չենք գնում առճակատման, բայց այսպես առճակատման գնալ Ռուսաստանի հետ։ Լավ, դեռ չափերն ու պոտենցիալը մի կողմ դնենք։ Ենթադրենք կարելի է գնալ եւ հաղթել, բայց հարց առաջամ խի խնդրեմը որն է, ինչու գնալ այդ առճակատման։ Արդյոք նրանք են մեր ճշնամը։ Դրանից Հայաստանը չի շահում, դրանից ասում եմ Նիկոլը ստանում է քաղաքական կապիտալ արևմուտքից այս իշխանություն պահելու համար։ Դե մենք հո բանը գերին չենք Նիկոլը, որ Նիկոլը վարչապետ լինի, ազգովի գնանք անդադ կորուստների, տանջանքների, դժվարությունների, ասենց բանի ճանապարհով։ Դրա համար այստեղ ասում սա պետության հարց չէ, սա Նիկոլի հարցն է, իսկ մեր պետությունը գերի է դարձել Նիկոլի ձեռքում, իսկ ավելի ճիշտ Նիկոլի տերերի ձեռքում, որոնք Նիկոլի միջոցով կարողանում են նման խնդիրներ լուծել այստեղ։ Ձեր կարծիքով բարձրանում է արդյոք մարդկանց մոտ այդ գիտակցումը եւ ընկալումը, որ այս իշխանությունների ամեն օրը զգալի վնասներ եւ
հնարավոր նոր աղետներ է բերում պետության շահերին։ Այո, միանշանակ այո, եւ ընդդիմության ակտիվություններ, այսինքն ընդդիմության ակտիվությանը հանրության արձագանքները դրա մասին վկայում, բայց չի ասի, որ այդ տեմպերը այնպիսին են, որոնք կարելի է բավարար կոչել։ Պետք է անկեղծ լինենք, Հայաստանում դեռ կա բավական ստվար զանգված, որը Նիկոլին համարում է փրկիչ, այսպես ասած, հույսը կապում է այդ քաղաքական ուժի հետ։ Շատերը նույնիսկ քաց ունեն այն կորուստների վրա, դա իրենց համար արժեք չէր, ոչ Արցախը, ոչ Սյունիքը, ոչ մի բան, ասենք իրանք այլ արժեքներ են վատող։ Խորքային հարցերի հետ փաստորեն մենք գործ ունենք, հա, խնդիրները։ Մենք դա ունենք, այդ նիկոլականությունը կա, բայց այդ նիկոլականությունը այսօր շատ ավելի քիչ է, քան 5 տարի առաջ էր, քան առավել եւս 8 տարի առաջ էր, եւ շատ ավելի քիչ է, քան ընդհանրապես նույնիսկ 6 ամիս առաջ էր։ Այսինքն տրանսֆորմացիան կա, ժողովուրդը փոխվում է, եւ մենք դա ամեն օր տեսնում ենք։ Նիկոլի Քարոզարշավը նրա ստորացման, ժողովրդի կողմից նրա ստորացման արշավ է, բառից բուն իմաստով։ Ինքը չի գնացել քարոզելու, այլ ժողովրդն է եկել իրեն ստորացնելու։ Այդ առիթը տեսել են, մի քանի փոստերն են, մարդիկ գնում են եւ ասում են այն, ինչ որ պետք է ասեն։ Հիմա վերադառնանք այն կարևոր հարցին, թե ինչ ֆորս մաժորներ կարող են լինել առաջին 2 շաբաթվա ընթացքում։ Ես ուզում եմ հիշեցնել հատկապես հուշագրավ ու հատկանշական էր երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, որ եթե փորձեն լկտիաբար հաղթանակը մեզնից գողանալ, կստանան հեղափոխություն։ Հիմա ինչ տարբերակներ ունի Նիկոլ Փաշինյանը եւ ինչ սցենարներ են հնարավոր։ Դա ամեն ինչ, եկեք նախ ոչինչ չբացառենք, այսինքն շատ հավանական է, որ նույն Ռոբերտ Քոչարյանը վաղ ձերբակալեն։ Հանգիստ, առանց ոչ մի խնդրի։ Ինչ բան հորինեն, մոգոնեն, կալանավորեն կամ կալանավորեն Քոչարյանի թիմի այդ Հայաստան Դաշինքի կարևոր գործիչներին։ Բոլորը թիրախի տակ են, բոլորը։ Իշխան Սաղաթելյանը, Աննա Գրիգորյանը հաջորդ համարը, Էջմիածնի Սևակ Խաչատրյանը, բոլորը թիրախի տակ են եւ Սևակ Խաչատրյանի դեպքում դա ավելի քան ակնհայտ է։ Սևակ Խաչատրյանը Էջմիածնում շատ լավ աշխատեց, ընտիր արդյունքներ ցույց տվեց, ընտրությունների հաջորդ օրը Սևակ Խաչատրյանի ամբողջ թիմի հանդեպ քրեական հետապնդում սկսեցին, ինչի են սկսել, որ այս ընտրություններին դրանք այդ մարդիկ աշխատելու հնարավորություն չունենան, որ հենց տեսնեն լավ են աշխատում, այն հին թուղթը հանեն կալանավորին, այսինքն կալանավորումները մեկ, շատ հանգիստ։ Կարող են նույնիսկ ամբողջ դաշինքներ ընտրապայքարից դուրս հանել, դա էլ է տարբերակ։ Այսինքն ինչ ուզեք, էլի, լրատվամիջոցներ փակեն, մինչև անգամ ընտրությունների արդյունքները չճանաչեն, ընտրություններն էլ չեղարկեն։ Այդ ամեն ինչին հակադարձելու միակ ճանապարհը, այո, պատրաստ լինել, որ կարող է փողոցի անհրաժեշտություն առաջանա եւ այդ հաղթանակը որ լինի, նաեւ փողոցով պահելու կանգ դրսևորել։ Այսինքն հնարավոր է, որ ընտրություններից մի քանի օր առաջ Մոլդովայի օրինակով 1-2 դիմադիր ուժի թույլ չտան մասնակցել։ Ինչու՞ չէ։ Դա փորձարկված է եւ Նիկոլը ասում է, որ հանածոները տալիս է ամերիկացիներին, դրա համար է տալիս, որ եթե նման քայլ անի, Ամերիկայից ոչ մեկ չկանգնի ասի, որ ինչ հակաժողովրդական, հակաժողովրդավարական քայլեր է կանում, այսինչ բռնապետություն է։ Ալիևը այդպես, Ալիևը ունի դրա փորձը, չէ՞, ասում է նավթը տալիս եմ արևմուտքին, ինչ ուզում եմ անում եմ։ Կուզեմ պատերազմ կսկսեմ, կուզեմ ամբողջ ընդդիմադիր դաշտը կոչնչացնեմ, ինչ կուզեմ կանեմ։ Նավթը տալիս եմ, գազը տալիս եմ, ստացեք, Ալիևն է սովորացրել, ասել է դու նավթ ու գազ չունես, օգտակար հանածոներ ունես, դու բերաները փակի, ինչ ուզում ես արա, էլի։ Նույն մարտավարությունը, նույն մենք դրա մասին ժամանակին, երբ որ պետությունը իր գործառույթներ անում էր, խավիարային քաղաքականությունը Ադրբեջանի բացահայտ անուն առանուն բացահայտվում էր եւ դրվում էր աշխարհի առջեւ։ Եվ Եվրոպայում խնդրեմ էինք ստեղծում այն մարդկանց համար, ովքեր Ալիևի ձեռից փող էին վերցնում եւ նրա շահն էին սպասարկում։ Հիմա դա չի արվում, եվրոպացի կելխնդիր չունեն, այսինքն պայմանական եվրոպացի պաշտոնյան, Ուրսուլա ֆոն դեր Լայենը, հա, եթե կանգնի այստեղ ասի Հայաստանում ժողովրդավարությունը ծփում է եւ այլն, իր երկրում ոչ մեկ չի ասելու, ինչ ես խոսում։ Էս կա։ Չի ասելու, որովհետեւ այդ աշխատանքը չի տարվում։
Նրանք էլ հանգիստ վստանում են իրենց հանածոները, իրենց գումարները, իրենց աշխարհական դիվիդենդները եւ աչք են փակում ներքին բաների վրա։ Դա Նիկոլ Փաշինյանը ունի այդ նախապես տրված ինդուլգենցիան։ Այո, կարող է քաղաքական ուժին դուրս հանել ընտրապայքարից, կարող է առաջնորդներին ձերբակալել, ինչ արդեն սկսել է անել։ Հա, որտեղ դա օրինակ Անդրանիկ Թևանյանը երկրորդ համարն է։ Ծառուկյանի Կուսաբարգավաճ Հայաստանի երկրորդ համարն է, բայց այլ ոնց է լինում։ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների այս զարգացման ֆոնին ինչպես պետք է գնահատել Ադրբեջանի հետ Միացյալ Նահանգների հարաբերությունները եւ Ադրբեջանի դերը Թրամփի վարչակազմի համար, նկատի ունենալով մոտ 2 շաբաթ առաջ Ատլանտիկ Council ամերիկյան ուղղային կենտրոնի փորձագետները հրապարակել էին հոդված առաջարկելով կոչանելով Թրամփի վարչակազմին գնալ, այսպես ասած, մեծ գործարքի Ադրբեջանի հետ, որը նախատեսում է Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանի զենքի վաճառքի սահմանափակումների վերացում 907-րդ բանաձևի մասին է խոսքը, իհարկե այդտեղ պետք է հասկանալ օրենսդրական առումով թե արդյոք այն ընդհանրապես հանվել է, թե դեռ իրավական որևէ խոչընդոտներ կան, Բաքվի կողմից տասնյակ քաղբանտարկյալների ազատ արձակման դիմաց, այստեղ խոսքը գնում նաև հայ գերիների մասին, ինչպես կգնահատեք Ադրբեջանի հետ արևմուտքը այս բանը ոչ մի խնդիր չունի, իրականում չունեն խնդիրներ, Հայաստանի հետ էլ չունեն, նրանց խնդիրները Ռուսաստանի հետ է։ Ադրբեջանը ամբողջությամբ դուրս է բերվել Ռուսաստանի ազդեցության գոտուց, վաղուց է դուրս բերվել, Ադրբեջանի հովանավորը, տերը, տիրականը Թուրքիան է, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, որը այո կարող է ինչ-որտեղ խնդիրներ ունենալ արևմուտքի այս կամ այն ավելի ուժեղ երկրի հետ ռեգիոնալ քաղաքականության մեջ, բայց գլոբալ առումով իրենք դաշնակիցներ են, միասին աշխատում են, նույնիսկ ներքին կոնֆլիկտները հաճախ օգտագործում են այլ հարցերում ուրիշ խնդիրներ լուծելու համար։ Հա պայմանական ՆԱՏՕ-ն, Թուրքիան կարող է քննադատել Ամերիկայի եւ Իսրայելի հարվածները Իրանին, այդ քննադատության ֆոնի զուգահեռ ինքը ուժեղացնի իր դիրքերը Աֆղանստանում, Պակիստանում եւ այլն, որը էլի գլոբալ հակամարտության մեջ հօգուտ Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի է։ Այսինքն խաղարկվում է դա, էլի երբեք այսպես բան չի, բացահայ չեն ասում, որ ամեն հարցում միասին է, կարող են տարաձայնություններ ցույց տալ այլ հարցերում խնդիրներ լուծելու համար, այդ հարթակներում, այլ դաշտերում։ Համար Ադրբեջանը խնդիր չունեն, Ադրբեջանը արդեն իրենցն է, Ադրբեջանի նավթը, գազը գնում է դեպի արևմուտք, ոչ մի խնդիր չկա, Եվրոպային էլ են սպասարկում, Ադրբեջանի տարածքը հաճախ օգտագործում է Ռուսաստանը շրջանցելու համար, էներգակիրները արևմուտք տանելու համար, նույնիսկ այնքան խնդիր չունեն, որ կարողանում են Ադրբեջանի հետ պայմանավորել, ասել դուք ռուսական գազը մեզ տվեք, ասեք թե ձերն է, մենք կվերցնենք, դուք էլ դա փող աշխատեք։ Ադրբեջանի խնդիր չունեն, հայկական գերիների հարցը եւ այլն, ոչ մեկի օրակարգում այսօր չկա։ Կա խնդիր Հայաստանում, որովհետեւ այստեղ կա դեռ ռուսական ռազմաբազա, որովհետեւ այստեղ կա դեռ ռուսական մեծ տնտեսական ազդեցություն եւ մեծ հաշվով նաեւ ժողովրդի մեջ բավական շատ զգալի հատվածի մոտ համակարգ դեպի Ռուսաստան եւ կապվածությունը, այդ թվում Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցների այդ կամուրջների հետ կապված։ Դրա համար իրենք այստեղ են աշխատում։ Նաև լավ հասկանում են, որ դա միայն Ռուսաստանը չէ, դա նաև Իրանի սահմանն է, Հայաստանը։ Իսկ Իրանի դեմ այսօր Ամերիկան պատժամիջոցներ է կիրառում, փորձում է բլոկադայի ենթարկել եւ այլն։ Ինչ վատ կլինի, որ մի հատ էլ Հայաստանով բլոկադա ենթարկելու հնարավորություն ունենան։ Ստեղծում են իրենք շատ ավելի հեռու գնացող քաղաքականություն են մշակում։ Դրա համար այո Հայաստանում են իրենք աշխատում, Ադրբեջանի հետ էլ կարծես թե ամեն ինչ արդեն բարձ է։ Ադրբեջանի թեմայի հետ կապված Սաֆարովների կանխարգելման մասին օրենքի նախաձեռնություն եւ առաջարկը ուժեղ Հայաստան կուսակցության կողմից ինչ կարծիք ունեք այսպիսի գաղափարների մասին եւ ինչպես կարելի է ադրբեջանցիների այդ վերաբնակեցման դեմը առնել արդյոք օրենսդրական կարգավորումները կլուծեն այս հարցը։ Դե տեսեք, ադրբեջանցիների այսպես կոչված վերաբնակեցումը դա վերաբնակեցում չէ, դա ադրբեջանական պահանջն է, որ ձեր երկրի տարածքում ունենանք այսինչ քանակությամբ մեր ազգաբնակչություն։ Բնականաբար Ադրբեջանը եւ Թուրքիան դա պետք է
Հայաստանի վրա լրացուցիչ ճնշման գործիքներ ունենալու համար, ուրիշ ոչ մի նպատակ չկա, այսինքն իրենք սկի օկուպացված Արցախը չեն կարող բնակեցնել, իրենք նաև Ադրբեջանի բուն տարածքը այնպես չի, որ այդ դեմոգրաֆիական հարցերը լուծվել է, վերջին մի քանի տարիների ընթացքում որ քիչ թե շատ կայունացել է, մինչև այդ արտագաղթը շատ մեծ է եղել։ Դրա համար դա ոչ վերաբնակեցում է, որ մնա պարտադրանք է, որ այսքան մարդ ընդունեք, որ այսպես ասած կախվածությունը ավելի մեծ լինի։ Օրենսդրական ճանապարհներով դրա դեմ պայքարել իհարկե դա ընդհանրապես գործիք է, այսինքն պետք է լինի որոշում, որ թույլ չենք տալիս, որ այստեղ ադրբեջանցիներ կան։ Դրանից հետո կուզես օրենսդրական ձևակերպումներով ստեղծի, կուզես կոշտ հայտարարությունով ասա եւ այլն, դա արդեն այսպես ասած ստրատեգիայի ընտրության հարց է, բայց այդ կարևոր որոշումը պետք է անպայման կայացվի։ Իսկ այդ հարցումը ընդհանրապես ադրբեջանցիները այստեղ գալու առաջացել է այն բանից, որ Հայաստանը զիջում է անընդհատ, ամեն ինչը Ադրբեջանը զիջում է։ Չի կարող մի իրավիճակում, երբ դու 100,000-ից ավելի բնակիչ իր պատմական հայրենիքից արտաքսում ես, այդ մարդկանց հարցը չլինի օրակարգում, այլ լինի մի հատ էլ ուրիշ ինչ-որ ադրբեջանցիների էլի դեպի առաջ գալու հարց։ Եթե Հայաստանը չի դնում արցախցիների վերադարձի հարց, Ադրբեջանը օգտվում է դրանից։ Մենք այդ հակամարտությունից չենք կարողանալու խուսափել։ Եթե մենք թեկուզ լինի ուրիշ իշխանություն, ոչ թե Փաշինյանը, Ադրբեջանը էլի պահանջելու է։ Եթե մենք անդադ ասենք չէ, վերջի հաշվով ինչ որ մի ձևով նրանք այդ հարցը լուծելու են։ Պետք է քո հակափաստարկները դնես։ Մեր ընդդիմությունը մի քիչ հիմա վախենում է դրա մասին խոսել, որտեղ ընտրական շրջան եւ այլն, բայց անդադ շանտաժ են անում, ասում ոնց թե ինչ պատերազմ։ Այո, բայց ժողովուրդը դա պետք է լավ հասկանա։ Նույնիսկ եթե ընդդիմությունը դրա մասին չի խոսում, մենք բոլորս պետք է հասկանանք, որ Ադրբեջանի հետ կամ պետք է լինի իրենց ուզածը անդադ բավարարելու քաղաքականություն, իսկ իրենց ուզածը Հայաստանի չլինելն է։ Իդեպ Ռուբեն Վարդանյանի 2 օր առաջվա նամակը մարդը այնտեղից տեսնում է ինչ են ուզում ադրբեջանցիները, դրա մասին էր։ Ինչի մասն է, ինչ խաղաղություն, ինչ բան չկա։ Ադրբեջանը շարունակում է պատերազմը այլ մեթոդներով, այլ ճանապարհներով։ Մեր մասնագետները, արևելագետները մի քանի օր առաջ մասնագիտական հասկացություն էին առաջ քաշում, նշելով, որ Ադրբեջանը ըստ էության հիբրիդային պատերազմ է վարում Հայաստանի դեմ, դա արտացոլվում է, արտահայտվում է պատմական ռևիզիոնիզմով, տեղանվանական պատերազմով, այս ամենը, այսինքն դա նորություն չի, դա միշտ եղել է։ Դա նույնիսկ այն ժամանակ էլ է եղել։ Այսինքն այս գիտակցությունը մեր ժողովուրդը պետք է ունենա, կամ պիտի Ադրբեջանի պահանջները կատարենք, այնքան ժամանակ մինչև չպրծնենք, դե պրծնելու ենք էլի վերջում, մի քիչ տարածք կվերցնենք, մի քիչ կանի, մի քիչ, կամ պետք է այդ հակամարտությանը դիմակայելու պատրաստ լինենք։ Իսկ դիմակայությունը դա հաճախ նաև հակադարձ պահանջներ եւ այլն դնելու գաղափար է ենթադրում, չի լինում առանց դրա։ Այս սրա մասին իհարկե ընտրությանն է հիմա ոչ մեկ չի ուզում խոսել, ասինքն բոլորը լուսավոր ապագա են միայն խոստանում մեր ժողովրդին, բայց այդ լուսավոր ապագան չի լինելու։ Նիկոլի խոստացած ապագան դա Հայաստանի չլինելն է, ուղղակի չլինելն է եւ մեր այստեղ ապրելու իրավունքից զրկվելն է, ինչպես արցախցիները գաղթական դարձան, այդպես 3 միլիոն ՀՀ քաղաքացի գաղթական դառնան, չգիտեմ, գնան ուրիշ տեղերում ապրեն էլի, այդ փախստականի կարգավիճակով, կամ հակամարտության մեջ մտնելով, դիմադրության պոտենցիալը մեծացնելով, այդ դրա դեմը առնելը, ուրիշ ընտրություն չկա։ Այսպիսով, եթե ըստ էության գնահատենք Ադրբեջանի քաղաքականությունը Հայաստանի հանդեպ եւ Հայաստան-Ադրբեջան process-ը, խոսքը այն մասն է, որ Ադրբեջանը փաստացի վերջնագրերով է խոսում։ Այսինքն, եթե Հայաստանը չկատարի այս ինչ պայմանը, Ադրբեջանը կարող է պատերազմ սկսել։ Այսինքն դա խաղաղություն չէ, այդպես չէ։ Դա խաղաղություն չէ, բայց ամենածիծաղալուն կամ լացելուն այս իրավիճակում են, որ դրա մասին նաև քո երկրի ղեկավարն է այդպես խոսում։ Ասում է Ժողովուրդ ջան, եթե համաձայնություն չփոխենք, պատերազմ է լինելու, եթե ես չընտրվեմ, Վալիևի պահանջները լավ եմ կատարում, պատերազմ է լինելու, եթե սա ուր հասանք։ Այսինքն հարցը պատերազմի պատրաստ լինելու եւ չլինելու մասին է։ Եվ ինչպիսին է այդ պատերազմը։
Իրենք ինչպեսին կարող են անընդհատ գնում են զիջումների, իրենք ոչ մի բան Ադրբեջանը վերջ տարին ընթացքում ոչինչ չի զիջել։ Գիտեք, բանը, էս էլ է էլի ժողովրդին արհամարելու ու ներողությունից արտա էշի տեղ դնելու բանը, որ ասենք, տեսեք, ադրբեջանցիները մեզ թողեցին, որ ցորեն բերենք այստեղ։ Ինչ լավն են։ Դե եկեք սահմանադրությունը փոխենք, որ պատերազմ չլինի, կամ եկեք այսիշ տարածքներ հանձնենք, որ պատերազմ չլինի։ Որտեվ կան, չէ՞, հիմա այդ սահմանազատման հանձնաժողովներում այդ հարցերը դրվում են։ Եվ Սյունիքում, եւ Արարատի մարզում, չեմ բացառում Վայոց ձորում, Գեղարքունի, ամեն տեղ տարածքներ են մեզանից դեռ պահանջում, այսպես կոչված սահմանազատման եւ սահմանագծման արդյունքներում։ Դե հիմա ով կասի, որ դա խաղաղություն է։ Տալիս են երրորդ կարգի ցորեն, են բան, տարանցիկ հնարավորություն, որի կարիքը չկա էլ է, այսինքն նա ինչ տարբերություն, Ադրբեջանից գա Վրաստան, Վրաստանից Հայաստան, թե ռուսական ցորենը գա Ադրբեջան, Վրաստան, Հայաստան, թե օրինակ Վրաստան ու Հայաստան։ Այդ քանակների մասին էլի, որ փոքր քանակներ են։ Եվ այս զարգացումները կրկին գայցենք այն հարցին, որ կախված են ընտրությունների հնարավոր ելքից, հա, կարծում ասում եմ, եթե ընտրությունները Նիկոլ Փաշինյանը վերարտադրվի, դա նշանակում է երաշխավորված ոչնչացում հայկական պետության։ Կարող է 5 տարի հետո, կարող է 20 տարի հետո, չգիտեմ։ Բայց դու անընդհատ հանձնում ես քո կենսունակության գործոնները, ռազմավարական դիրքեր, կոմունիկացիոն հնարավորություններ, օգտակար հանածություններ, ինչ ունես տալիս ես, թղթաբանական, հա, հրաժարվում ես բոլոր պահանջներից, սահմանադրություն ես փոխում, դա պետության կործանման ճանապարհն է, հրաժարվում ես քո արժեքներից, քո եկեղեցու, ամեն ինչից, կամաց այդ բանը պետությունը ինչ է, տարբեր քարերից կառուցված բան, ամեն մեկը հանում շպրտում ես, վերջը փլվում է։ Կամ էլ դժվար ճանապարհ, բայց որը այն վերջում ծերում հույս կա, որ կլինես պետություն, կապրես քո հայրենիքում, քո հետ էլի հաշվի կնստեն։ Քեզ էլ չեն պարտադրի, որ վերկացի եւ քարնետիր քո հոգեվորականի վրա, կամ հրաժարվի քո պատմությունից, դասագրքերումդ այսպես մի գրի, այսպես գրի եւ այլն։ Սա է ընտրությունը, ուրիշ ընտրության բան չէ, սա Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև ընտրություն չի։ Սա նույնիսկ Նիկոլի եւ այլ Քոչարյանի կամ Սամվել Կարապետյանի միջև ընտրություն չի։ Սա լինել չլինելու ընտրություն է։ Եվ այս համատեքստում խնդրեմ անդրադառնալ նաեւ 3 տարածված տեղեկությանը, որ վարչական դատարանը բավարարել է գլխավոր դատախազության հայցը եւ անվավեր ճանաչել Արցախի ներկայացուցչության շենքի նկատմամբ Արցախի հանրապետության սեփականության իրավունքի պետական գրանցում։ Վարչական դատարանը ոչ թե դատախազության հայցն է բավարարել, այլ բավարարել է Ալիևի պահանջը վերջնականապես լուծարել, ոչնչացնել Արցախի հանրապետությունը, որպես պետություն թղթի վրա կլինի դա փաստացի արդեն ոչնչացրել են, նաև թղթի վրա պետք է դա ոչնչացնեն։ Վարչական դատարանը դա է բավարարել։ Հարցը շենքը չէ, հարցը մարդիկ չեն, հարցը այն է, որ Արցախի հանրապետություն արտահայտությունը ոչ միտեղ չլինի։ Նույնիսկ Քոչարի վրա գրված այդ շենքի պատի վրա նման բան գրված չլինի, վերջնականապես փակված լինի։ Սա լիովին տեղավորվում է Ադրբեջանի, որ քիչ առաջ խոսում ենք, հայ ժողովրդի եւ հայկական պետությունների դեմ տարվող թշնամական քաղաքականության մեջ։ Այդ քաղաքականության էլեմենտներից մեկն է։ Ավելին ասեմ, այդ քաղաքականության հերթական ձեռքբերումներից մեկն է Ալիևի։ Ուրիշ այստեղ մեկնաբանելու բան չկա, ինքը շատ բացահայտ է։ Ու նորից եմ ասում, արդեն դիմելով նաև մեր լսարանին, սիրելի ժողովուրդ, եթե չգնանք հունիսի 7-ին եւ չմասնակցենք ընտրություններին ու չհաղթենք այս իշխանություններին, չվռնդենք նրանց, մենք անընդհատ կորցնելու ենք ամեն ինչ։ Ամեն ինչ բառացիորեն, մեր երեխաների ապագան, մեր երեխաների դպրոց գնալու իրավունք, ամեն ինչ։ Էջմիածինը քար քանդելու են, տանելու են։ Ամեն քար առանձին։ Սա է լինելու, եթե չեղավ այդ մասնակցությունը եւ եթե չեղավ հաղթանակ։ Հուսանք, որ իրադարձությունները կզարգանան։ Կամ է ստիպված են լինելու հետընտրական process-ներով, ինչ որ, բայց կա նորմալ հնարավոր տարբերակ, պետք է օգտվել այդ տարբերակից պարտադիր։ Հուսանք, որ իրադարձությունները վատագույն սցենարով չեն զարգանա։ Այո։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ 160 թեմի արգել հետևորդներ, բոլոր հետևությունները թողնում ենք ձեզ, հիշեցնեմ, մենք զրուցում էինք քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանի հետ։ Կհանդիպենք։